ખમના છૂટીઓ ઉં વા ખમના ઝાદરુથુ ઉં વા ખમના આંતે ખર્ચાખો મેઝે કુઝુમ არა વાખાცને હેંચ નોર આસ્તે હરાપારક બેરેતિન ચાનુચાગીર કાર્થામ હેહે હાતુક ખંચાકાન ઝારાયુછું ચાનુચાગીર હર્ચાખનુચાન કાંચલુ માસી આર્મા વ્લાદિમીર આબોયા હેહે ખરિયાકાન દાતાવારુછાન અરેસ ગર્કી 205 હોતવાચી કારખով નોએમ્બરી 13-ին ժամը 18-ից 30 եւ այլն եւ այլն եւ այլն Ала դու կոնը չեք հասկանում որ ես իմ համար պատիվա ես իմ պատիվնա պատրաստ եմ ես ու իմ գործընկերները Նայրա Զորաբյանին եմ բերել ցանուցակի Շաքե Իսայան Իվետ Ատոնոյան գիտեք ինչ է մտածում ժողովուրդը իրականում իսկ մեկ-մեկ թվում է իրանք չեն հասկանում ինչա պատահ է իրանք չեն հասկանում իրականում իսկ ո՞մա չեն հասկանում որ սա ամենավառը բացույցն է որ հայերը չեն հանձնվում երբեք Հարգելի հայրենակիցներ, մեզ բոլորիս մեր խմբակցության պատգամավորներին ուղարկում եմ ցանուցակիր։ Սա նշանակում է մի բան, որ Նիկոլը ուշի ուշով հետևում է մեր ելույթներին։ Դա ակնհայտ է, բայց եթե դու հետևել ես մեր ելույթներին ու չես եկել այստեղ, ու չես նայել ժողովրդի աչքերին, ուրեմն այլևս երբեք չես ունենալու քաջություն քո բունկերից դուրս գալու։ Մենք ասացինք, որ այստեղ ենք, ասացինք, բեր այստեղ ծանուցագիրը, այս քո ամոթն է, ազգային ժողովի 7-8 պատգամավորի հրավիրում ես քնչական ծառայություն, մենք գալու ենք, որովհետև մենք ձեզանից վախենալու ոչինչ չունենք, այդ դուք պետք է վախենաք ժողովրդի ցասումից, այդ դուք պետք է վախենաք զինվոր կորցրած ծնողի ցասումից, այդ դուք պետք է վախենաք մեր 100,000 քաղաքացիների ցասումից, մեր Արցախի հայրենակիցներից, ովքեր այստեղ այսօր Հայաստանում ստիպված են հաղթահարել սոցիալական բազմաթիվ խնդիրներ, իրենք էլի հաղթահարելու են, մենք իրենց օգնելու ենք ամեն կերպ, բայց դուք ձեր մեջի ստրուկին այդպես էլ հաղթահարելու քաջություն չունեցաք։ Ես թքում եմ այն արդարադատության ճակատին, որը այսօր, երբ որ մենք մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում, Արցախը թուրքին հանձնած անհայրենիք սրբապիղծի որոշումների դեմ մեզ քնչական ծառայություն կանչելու փաստաթղթեր է ուղարկում ազատության հրապարակ։ Մենք ազատության հրապարակում ենք, բայց դուք ստրուկ եք, ստրուկ եք հոգով, ստրուկ եք մտքով, ձեր ճակատագիրն է։ Հարգելի հայրենակիցներ, մենք հիմա այս պահին ավարտում ենք մեր հանդիպումը, հանդիպելու ենք վաղը այստեղ ժամը 6-ին 3-օյան եւ հիշատակի դուրք ենք մատուցելու մեր բոլոր զոհերի հիշատակին, խոնարհվելու ենք նրանց սխրագործության, նրանց հիշատակի առջև, համազգային կոմավարություն ենք իրականացնելու հենց այս հրապարակում։ Ես ձեզ խնդրում եմ, որպեսզի բոլորը մասնակցեք, մենք մեր մոմերն ենք վառելու նրանց հիշատակը հավերժ պահելու համար, մեզանից յուրաքանչյուրը խոնարհվելու է, բոլոր են հերոսների հիշատակը
հիշատակի առաջ, զինվորների, կամավորականների, բոլորի մեր քաղաքացիական զոհերի հիշատակի առաջ, մենք չենք թողնելու, որպեսզի ձեր սխրագործությունը կորի, մենք չենք թողնելու, որպեսզի ինչ-որ մի անհայրենիք ստահակ բխծի ձեր հիշատակը, մենք չենք թողնելու, որ հարդարված մազերով ու շպիտը դեմքներին նոր փշլատները հակած մտածածին խրամատներից նկարներ հրապարակեն, անարգելով ձեր հիշատակը։ Վաղը երեկոյան հանդիպում եք այստեղ ժամը 6-ին։